հավատարիմ մնաց ջրհեղեղից հետո տեղական ջրհեղեղներ եղան 100,000-երով մարդիկ վերացան բայց մարդկությունը չվերացավ աստված իր ուխտը պահեց եւ այդ ուխտի պահպանման համար ինքը ծիածանը դրեց իսկ հիմա այս ամբողջ աշխարհը կրակի համար պահված է եւ Տերը կրակով պիտի հայտնվի եւ աշխարհը պիտի կործանի եւ այս կործանումը մենք ոչ թե ինչ որ ուզում ենք մարդկանց վախեցնենք չէ եթե նոյ ասում է ժողովուրդ ջրհեղեղ անելու նոյը չեր ուզում մարդկանց վախեցնել ապա ուզում էր մարդկանց ասել ապահով տեղ կա տապանը մտե տապանը ու կյանք ու հավիտենական կյանք պիտի ունենաք դուք պիտի փրկվեք եւ ձեր սերուցները Ճիշտ այսօր մենք նույն քարոստ ենք անում։ Մենք չենք ուզում բնավ մարդկանց վախեցնել, ապա ուզում ենք խորդորել, որ գան մտնեն Քրիստոսի եկեղեցին, Սուրբ եկեղեցու անդամները դառնան, որովհետև Աստված կրակով պիտի պատժի այս աշխարհը։ Այս աշխարհը կրակի համար պահված է։ Ինչ եղավ։ Կարճ այդպես պատմենք, թե Նոյը ինչ արեց։ Նոյը երբ որ իջավ Աստծո հրամանով իջավ Աստված իրեն ասեց դուրս արի ինքը դուրս եկավ Մենք տեսնում ենք որ ոչ միայն Աստված ջրհեղեղի վրա էր մնում ինչպես գրված է Սաղմոսի մեջ հապա ջրհեղեղից հետո Աստված տնորինեց մարդկանց կյանքը փրկություն ստացած Նոյին ասեց Ինչպես դուրս գան տապանից եւ Աստված տապանից դուրս եկած Նոյին սպասում էր շատ կարեւոր մի բանի սպասում էր որովհետեւ մենք տեսնենք թե ինչ էր ես ուզում եմ այսօր իմ ու ձեր օրինակը բերեմ այսօր ես ու դու շատ քրտմնջացող թնկթնկացող մարդիկ ենք մենք երբ որ ձմեռը ցուրտ է Դժգոհում ենք, ասում ենք ցուրտը։ Հեչ մտածել ես ինչ կլներ, որ այս ձունը չգար։ Ծառերը կսկսեին բողբոջել, հետո ձունը կնստեր, մարտի վերջին ամբողջ բերքը անցյալ տարվա նման կկորսվեր։ Երբ որ անձրևը գալի, մենք դժգոհում ենք, ասում ենք այս անձրևը խի եկավ։ Երբ որ անձրև չի գալի, ասում ենք անձրև խի չեկավ։ Անցյալ տարի տեսեք Ռուսաստան ամբողջ ծորենի բերքը փչացավ, հողը ճաքճքել էր, հսկա ճաքեր էր տվել, բերք չկար։ Երբ որ շոկ ալնում ենք, ասում ենք, այ մարդ, էս ինչ շոկ է, մենք դժգոհում ենք։ Երբ որ ջահել ենք, մենք դժգոհում ենք, ասում ենք, երբ պտի մեծանանք, երբ որ մեծանում ենք, չենք կարում գոհանանք Աստծուց, որ մեծացել ենք հիմա։ Մենք էլի ծշկողում ենք։ Այնինչ Աստված ամեն բանի մեջ ուզում է, որպեսզի մենք գոհանանք Տիրոջից։ Գոհացեք Տիրոջից, որովհետև Տերը բարի է, որովհետև նրա ողորմությունը հավիտենական է։ Եվ ահա, երբ որ Նոյը իջավ այդ նավից, որին մենք տապան ենք անվանում, շատ մեծ մի գործ կատարեց Նոյը Նոյը մի զոհասեղան շինեց Տիրոջը եւ ամեն մաքուր անասուններից ամեն մաքուր թռչուններից մի հատ առավ սեղանի վրա ողջակեց մատուցեց Տերը անուշ հոտը հոտովեց եւ իր սրտի մեջ ասեց Սրանից հետո մարդու համար նորից երկիրը պիտի չանիծեմ, քանզի մարդու սրտի խորուրդը իր մանկությունից չար է։ Ոչ էլ նորից պիտի ջարդեմ ամեն կենդանի մարմին, ինչպես արեցի։ Որչափ որ երկիրը կմնա, սերմ ու հունձ, ցուրտ ու տաքություն, ամառ ու ձմեռ, ցերեկ ու գիշեր պիտի չդադարեն։ Եվ Աստված օրհնեց Նոյին ու նրա որդիներին եւ ասեց. Աճեցեք ու շատացեք,
ու երկիրը լցրեք։ Մենք քիչ հետո կտեսնենք, թե այս պատվերը ոնց կատարեցին։ Շատ կարևոր է, որպեսզի մենք հստակ մեր համար պատկերացնենք, թե ինչ բան է մեղքը։ Երբ մեղքը սկսեց, մեղավորը, մարդը, որ մեղավոր էր արդեն, նրա անունը պետք է ուրիշ անուն տնեին, բայց Աստված էլի մարդ ասեց։ Այս մեղավոր մարդը սկսեց հեռանալ Աստծուց, լքել Աստծուն։ Հենց առաջին պահին, հիշում եք, ասեց Աստված, ուր ես Ադամ, ասեց գնացե պահկվել եմ ծառի հետևը։ Խի այ մարդ, ես պահկվել։ Բաքու արարիչ Աստվածն է գալի, հարց ունես, չէ, հետը գնա լուծի։ Ուրեմն մեղքը հենց սկսում է մարդը փախնում Աստծուց։ Մենք այսօր շատ բարեկամներ, ազգականներ, հարազատներ ունենք, որոնցից մեծ մասը շատ են լավ գիտեն Աստծո գոյությունը, բայց Աստծուց փախնում ու հեռանում են, որովհետև մեղավոր են։ Բայց մի հետաքրքիր բան էլ է կատարվում։ Ոչ միայն մարդն է Աստծուց փախնում, լքում Աստծուն, հապա Աստված է լքում է մեղավորին։ Սա այս վիճակը կոչվում է հայերեն կարճ բարկա, դժոխք։ Աստված լքում է մեղավորին։ Նայեք, տեսեք, ինչ եղավ ջրհեղեղի պահը։ Աստված 8 հոգու օրհնեց անասունների հետ, եւ այս 8 հոգին ապրեցին։ Տապան սարքեցին եւ այլն, ձևերը սրանք կարեւոր չեն, բայց Աստված օրհնեց, եւ Աստված իր ձեռքը, իր ներկայությունը քաշեց ամբողջ աշխարհին, եւ ամբողջ աշխարհը հիմնահատակ կործանվեց։ Այսօր մենք ուզում ենք խոսենք մարդկանց արած մի տարօրինակ բանի մասին։ Ուրեմն, սկզբունքը որն էր։ Մարդը, մեղավոր մարդը փախնում էր, լքում էր Աստծուն, հեռանում էր Աստծուց, եւ Աստված լքում էր մարդկանց, հեռանում էր նրանց, նրանց կյանքը վերածելով դժոխքի։ Եվ եթե դուք ուշադիր եք նայում, ինչ եղավ Գեցեմանի պարտեզում, Հիսուսը մի աղոթք արեց, ասեց, ես հուշար եմ, ես բոլոր աշխարհի մարդկանց մեղքը վրաս վերցնեմ, իսկ ույն մահվան վտանգը կանգնեց իր առջև։ Իսկ խաչի վրա, երբ որ բարձրացավ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, Աստված մի հետաքրքիր բան արեց, Հիսուսին ամբողջությամբ լքեց։ Ինչի համար? Որովհետև Քրիստոսը մեր բոլորի մեղքը իր վրա էր վերցրեց, նա մեր հանցանքների համար մեռավ, եւ մեր անօրենությունների պատիժը իր վրա վերցրեց, եւ Աստված լքեց նրան։ Եվ Հիսուս բարձր ձայնով կանչեց. Աստված իմ, ինչու ես դու ինձ լքում, թողնում, ինչու ինձ թողեցիր։ Սա հավիտենական Աստծո հավերժ բերած փրկության գրավն է, երբ որ մենք պիտի հիշենք, որ Քրիստոսով Աստված մեզ իր հետ հաշտեցրեց, եւ այդ հաշտեցման գրավը մեր սրտերի մեջ դրեց։ Քրիստոս էր կախված խաչի վրա մեր հավիտենական փրկություն բերելու համար։ Հիմա տես ինչ ասում Աստված, եւ մենք տեսնենք, թե ինչ արեցին մարդիկ։ Աճեցեք, շատացեք, երկիրը լցրեք։ Չի ասում, էստեղ մնացեք, ինչքան կաճեք, էլ տեղից դուրս չգաք, գնացեք, լցրեք երկիրը։ Եվ կարճ ժամանակ հետո մարդիկ վատ բաներ սկսեցին անել, Աստծուց հեռացած մարդիկ։ Դժբախտաբար այսօր շատ մարդիկ, շատ քրիստոնյաներ նույն բանն են անում, եւ ես կուսեմ, որ մենք մտովի այդ մարդկանց չքննադատենք, ապա տեսնենք արդյոք նույն բանը մենք անում ենք, եւ մեր չար ճանապարհներից դարձի գանք,
բարի ճամփեքի մեջ հարատևենք։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Եվ բոլոր երկրի լեզուն ու խոսվածքը մեկ էր։ Երբ արևելքից կչվեին, Սենար երկրի մեջ մի դաշտ գտան, այնտեղ բնակեցան ու իրարու ասին. Եկեք աղյուսներ շինենք ու զանոնք կրակով թրծենք։ Աղյուսները նրանց քարի տեղ, ձյութը նրանց ցեղի տեղ եղավ։ Եվ այն ժամանակ ասին. Եկեք մեզ մի քաղաք, մի աշտարակ շինենք, որի գլուխը միջև երկին քաստնի ու մեզ անուն շինենք, որ չլինի թե բոլոր երկրի վրա ծրվենք։ Որտեղից էս քաղափարը սրանց։ Ինչ ասիր, բայց Սատանը որտեղից վերցրեց։ Ճիշտ Աստծո ասացի հակառակը։ Աստված ասում է, աճեցեք, շատացեք, երկիրը լցրեք, ու գիտնականները, իմաստունները, փիլիսոփաները վերկացան, մտածեցին, ինչ անենք, եկեք չծրվենք։ Մի քիչ առաջ, եթե մի պարտեզի մեջ, Աստված ինչ էր ասել, ասել էր, բոլոր պտուղներից կարող եք ուտել, այս մի պտուղից մի կերեք, որ ուտեք, պիտի մեռնեք։ Սատանան ինչ ասեց։ Եկեք բոլորս նայենք այդ արգելված պտուղին, եկեք այդ պտուղը ուտենք։ Ի՞նչ կա, ի՞նչ եղե։ Խի՞, ի՞նչ եղե, ի՞նչու։ Որովհետև Աստծո օրենքին հակառակ գնալը Սատանային բերկրանք և հաճույք է պատճառում։ Ու իր այդ կամքը մարդկանց թելադրելով ինքը խնդում է և ասում, տես ինչ ես արել դու, ով Աստված, քո պատկերով ստեղծած մարդուն ոնց եմ խափում։ Եվ ահա Տերը մարդկանց որդիների շինած քաղաքն ու աշտարակը տեսնելու իջավ։ Տերը ասաց, ահա սրանք մեկ ժողովուրդ են, ամենքի լեզուն մեկ է, սա շինելու սկսան, հիմա ինչ որ շինել գխորեն, մի բան չկա, որ սրանց արգելի։ Եվ Աստված ասում է, տեսեք ոնց է հոգնակի խոսում, եկեք ինչնենք, նրանց լեզուն հոն խառնակենք, որպեսի որևէ մեկը իր ընկերի լեզուն չհասկանա։ Եվ Տերը դրանից բոլոր երկրի երեսը ծրվեց նրանց ու քաղաք շինելը դադարեցին։ Շատ կարևոր է, որ մենք բոլորս իմանանք, որ բոլոր ազգերի լեզուն այդտեղ խառնվեց։ Մեր հայրերը ժամանակին ասել են 72 մեծ բաժանում եղել լեզուների։ Այդո լեզուները մամայի, պապայի տարբեր ամուսնությունների միջոցով միացել են։ Այս վերջերս պատմեցի անցյալ անգամ, մոտ 20-25 տարի առաջ աշխարհում առաջ եկավ մի նոր գիտություն, որ կոչվում է համեմատական լեզվաբանություն։ Այս համեմատական լեզվաբանությունը շատ խորը գիտություն է, ես մի փոքր կարճ ժամանակով ստիպված զբաղված եմ եղել, ուրեմն այս համեմատական քերականությունը շատ էական է, ինքը ոչ միայն ուսումնասիրում է բառի արմատները, օրինակ չեմ ասում, գիտեք թե չէ, հայերենը շատ հետաքրքիր բառեր ունի, արմատական հայերեն բառեր, որ աշխարհում ամենամեծն է, 11,000, բայց քանի որ մենք մեր հարստությունները մի կողմ քցող ժողովուրդ ենք և դատարկ ու փուչ բաների վազող ժողովուրդ, մենք չենք կարա ասենք, անցյալ տարվան ասենք հերու, հերու գիտեք ինչը, անցյալ տարի, բնիկ հայբար, և այսօր այս գիտնական կոչեցյալները, ժուրնալիստները բառացեց անպայման պետք է հանեն մարդկանց միջից, գիտեք թե, որտեղ դա բնիկ հայբարը։ Այս փոքր օրինակ եմ պատմում, որպեսզի դուք տեսեք, թե ինչ է կատարվում մեր լեզվի, մեր մշակույթի հետ այսօր։ Եվ այս մարդիկ, կարծես թե բարի մարդիկ էին, իրանք այդ մարդիկ, որ Բաբելոնի աշտարակը սարքեցին, իրանք Նոյին տեսած մարդիկ էին, Նոյը շատ ապրեց, մոտ 950 տարի ապրեց, 350 տարի, միլիոններով մարդիկ առաջացան,
Գոնե նոյն չէին տեսել, նոյի տղային կամ թորանը տեսել են, սրանք գիտեին ստեղծագործության պատմությունը մանրամասը։ Ճիշտ է, հետագայում էտի լեգենդների ձևով, առասպելների ձևով գրվեց, եւ միակ մեզ հասած ստույգ պատմությունը Աստվածաշունչն է, բայց սրանք գիտեին ինչ էր եղել Եդեմի պարտեզի մեջ։ Ու նույն արեցին, վերցրեցին Աստծո պատգամը եւ հակառակը արեցին։ Սա չար մի ապստամբություն էր։ Ապստամբություն, մարդու ապստամբությունը Աստծո արարչի նկատմամբ։ Մենք այսօր մեզից շատերը, ես էլ ձեր հետ, առաջի անգամ, երբ որ այս պատմությունները կարդացի, ասի, այ մարդ, այս Ադամն ու Եվան, այս ինչ կրակի մեջ գցին մեզ։ Չէ՞, դուք էլ եք ասել։ Բայց այսօր պետք է տեսնենք նույնը մենք ենք անում։ Երբ Աստված լեզուները խառնեց, մի հետաքրքիր բան եղավ։ Ձևերը այդ նույն աշտարակը մարդկանց սրտի մեջ սկսեցին սարքել։ Առաջ եկավ բազմաստվածությունը։ Արդեն Աբրահամի կանչելուց մենք տեսնում ենք, ինչ Աստված ուզեր կար։ Օթի Աստված, ջրի Աստված, կովի Աստված, շան Աստված, անասնապահության Աստված, այդ գյուղատնտեսության Աստված, պատերազմի Աստված, իրանց ինչ պետք էր, դրա Աստվածը կար։ Սատանան առաջ բերեց կռապաշտություն։ Մեզ թվում է, ինչ հետամնաց մարդիկ էին, կուրք էին պաշտում։ Իսկական է, այսօր մարդ չես գտնի, որ ընկնի այս բաժակին պաշտի, այս բան չկա։ Բայց այսօր մենք մի քիչ հետո կտեսնենք, ինչ ծանր է մեր վիճակը, սիրելիներ։ Մենք այս նույն բանով ուղղակի տառապում ենք այս երկրի վրա։ Ինչի՞ եմ այս բաները ասում։ Մի քանի պատճառներով։ Մենք հավատում ենք, բոլորս էլ հավատում ենք, որ հավիտենական երկնային կյանք կա, մասնավոր քրիստոնյաները հավատում են, չէ՞, բայց լարի նայի, բայց դուրս է գալի, մենք քիչ ենք մտահոգվում այդ կյանքը վայելելու, գնալու, տեսնելու մասին։ Հիշի Պողոս առաքյալի ասածը, իմ համար, ասում էր Սուրբ Պողոսը, մեռնելը շատ լավ բան է, ես կմեռնեմ, Աստծո հետ կլնեմ։ Մենք դες չենք մտածում։ Եվ փուչ եւ դատարկ սուտի բաները այս աշխարհում մենք փոխում ենք հավիտենական ճշմարտությունների եւ օշնությունների հետ։ Ես չեմ պատկերացնում մի քրիստոնյա, որը չի հավատում հավիտենական կյանքին, հավերժ ապրող կյանքին։ Եվ դժբախտաբար, դժբախտաբար ես բանն ասում եմ, մենք քրիստոնյաների կյանքում, մեր կյանքում չենք տեսնում ձգտում այդ կյանքին հասնելու համար։ Երկրորդ, քրիստոնյաների մեծ մասը հավատում են, որ դժոխքը իրական է։ Դժոխքը, եթե դժոխքը իրական չլինի, Աստված անարդար է։ Աստված Քրիստոսով ինձ արդարացրել է, եւ նրանք, ովքեր իմ երեսին են խփել, պետք է դատի, եթե դատաստան չի անում, ինքը անարդար է։ Դատաստան անողներին պետք է պատժի։ Բայց հետաքրքիր մի այլ բան ասեմ ձեզ։ Մեր հարաբերությունը մարդկանց հետ, քրիստոնյաների հետ, մի շատ վատ բան ա մեզ ցույց տալի, որ քրիստոնյաները դժբախտաբար շատ քչերը, որ վախենում են դժոխքից։ Իրանք Աստվածաշնչից բաներ են վերցրել, իրանք սուտի բաներ են սարքել եւ չեն վախենում։ Աստծո մոտ խնամություն, ջոկողություն չկա։ Աստծո մոտ այսպես ծանոթներ, մանոթներ չեն անցնում, մի հատ ծանոթ է անցնում Աստծո Քրիստոսը, որը նույնքան Աստված է, ինչքան Հայրը, եւ նույնքան Աստված է, ինչքան Սուրբ Հոգին։
Բայց այսօր մենք տեսնում ենք, մենք հավատում ենք այդ բանին, բայց մեր կյանքը, մեր ապրելակերպը, մեր խոսվածքը ու գործը ցույց չի տալի. Սա շատ վտանգավոր մի բան է. Ես հավատում եմ, որ ջրհեղեղից առաջ շատ մարդիկ ասում էին, այ մարդ ճիշտ էլ պետք է անի Աստված ջրհեղեղ պետք է բերի։ Էս ի՞նչ է մեր ապրած կյանքը։ Ոնց որ Աստված մեզ իր փառքով ստեղծե, մենք սողունների նման ենք ապրում, չէ՞։ Բայց այդ հավատքը իրանք ոչ մի բան չտվեց, իրանք չգնացին, մտան Աստծո ցույց տված տեղը։ Նայեք, ձեզ մի բան պատմեմ, այս Բաբելոնի աշտարակը այսպես դանդաղ, այսպես ոլորաձև բարձրանում է շատ բարձր, եւ մարդիկ հավաքվել էին, հավաքվենք, մեկտեղ ընենք, չծրվենք, մեզ անուն ստանանք, հիշում եք։ Սա եկեղեցու մի օրինակն էր, ճիշտ Սատանան ուզում է իր եկեղեցին սարքի, ոչ թե Քրիստոսի։ Այսօր աշխարհով մեկ Աստված շինում է իր եկեղեցին, իր հարսը, որը մենք ենք։ Բայց այսօր այս մարդկանց մեջ մենք տեսնում ենք տարօրինակություն, ինքը մի բանի հավատում է եւ այդ հավատքով չի կարում ընթանա, այդ հավատքով չի կարում ապրի, այդ հավատքով չի կարում գործադրի։ Սա մտածողության մեջ երկփեղկվածության մի հարց է։ Բոլշևիկների ժամանակ, որ ինձ կանչեցին, այդ պատմել եմ ձեզ, այդ Կենտկոմում շատ բարձր աշխատողի քարոզելու, վկայելու, իրանք ճարչ ունեին, այդ ոնց որ ասում են, ճարչ ունեին, մեզ էին կանչել, էլ ճարչ ունեին։ Ես այս մարդիկ կոմունիստը ձեր էին առնում, խդմ էին, բայց իրանք դրա ղեկավարն էին, այսինքն իրա սիրտ երկու հատ էր, միասը կոմունիզմին էլ թողե, միասը իրա սիրտն էր, ինչ ուզում անում էր, մտածում էր, այսինքն երկփեղկված էին։ Եվ մենք այսօր դժբախտաբար այս աշխարհի մեջ մենք տեսնում ենք այս տարօրինակ երկփեղկվածությունը, տարօրինակ քրիստոնյան հավատում է այս բաներին, բայց իր կյանքը ցույց չի տալի։ Մենք անցյալ անգամ ձեզ պատմեցինք, մենք հիմա ուզում ենք պատրաստվենք պահքին, չէ՞։ Էսես պետք է նա պահքին, հա, ինչքան ուզում ես ծոմ պահի, ինչքան ուզում ես պաս պահի, եթե այս հավատքը սիրով գործադրվող հավատ չի, Հուդա առաքյալն ասում է՝ փուչ է, դատարկ, սնոտի եւ դիվային։ Ես քրիստոնյաների հետ որ խոսում եմ, ոչ մեկը չկա գովի Սատանային, սա զզվում են ու ասում, ճիշտ է, ճիշտ է, չէ՞։ Նույնիսկ ամեն կիրակի եկեղեցում Սատանայի դեմ բաներ են խոսում, չէ՞, չէ՞, կանեք ձեզ, հրաշալիք չենք ասում, չէ, խոստովանում ենք, խոստովանում ենք, մի ռոպե, մենք Սատանայից չպետք խոսանք, մի հատ լսենք ինչ անում, մենք բնականից քրիստոնյա, եթե ինքը անկեղծ է, այս քրիստոնյան չի կարա Սատանային սիրի, անկեղծ սրտով մենք Սատանային ատում ենք, այո, բայց, շատ անգամ մենք Սատանային թույլ ենք տալի, որ մեզ փորձի, եւ մեզ մոտենա, ինչ գիտեմ, պատմեմ, մի ձև կա, որ Սատանան չի կարա մեզ մոտենա, էսի մարդիկ են, որ իրենց անձը պիտի ուրանան, խաչը վերցնեն եւ ամեն օր գնան Հիսուսի հետևից, չէ՞, բայց մենք ում հետևից ուզես գնում ենք, Սատանան մեզ խաբում է, վատը այն չի, որ Սատանան մեզ խաբում է, վատն է, որ մենք Սատանայից խաբնվում ենք, չեմ ա միտքս ընկալեցիք, թե չէ ինչ ուզում է ասեի, էսենց մենք սարքում ենք մի Բաբելոնի աշտարակ, որը եկեղեցում նման է, բայց եկեղեցի չի, Քրիստոսի մարմնի կառուցվածքն ունի, հավաքվենք մի տեղ, չծրվենք, մեզ անունը ստանանք, եւ մենք ասեք պետք է հասկանանք մի քանի ճշմարտություն,
Աստված ինձ չգիտեմ խի հայ ա ստեղծել։ Ես կարայի ադրբեջանցին էի, վրացին էի, թուրքն էի, մարդ ենք էլի։ Տեսնում եք, որ բոլորը նույն արյունից են։ Այս Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, երբ որ մենք գնացինք Մոսկվա, ադրբեջանցիների շատ գնացինք, մի ադրբեջանահայ կար, ասեց, արի գնանք ադրբեջանցիների քարոզին, որ չեն լսում Երևանից են, գործերը թողում, գալի պաչան, պրոշտի, մենք էլ Հիսուս էինք քարոզում, բոլոր ազգերը նույն արյունից են։ Աստված մեզ չի ասել, դու գնա Համլետ, տես որ ֆրանսիացիները շատ մեծ մշակույթ ունեն ու դար ֆրանսիացի, տես բան չկա։ Ասում Աստված ազգերի սահմաններ դրեց, որ այդ սահմանների մեջ Աստծուն ճանաչեն։ Բայց այսօր մենք տեսնում ենք ապելությունը քրիստոնյաների մեջ մեծը։ Օրինակ Հայաստանում մեկին խոսում ես, էջ միածին է երկրորդ Երուսաղեմը, հեչ հասկացել ես ինչ ա Երուսաղեմը, այս սուտի լոզունգները, այս պորոտախոսությունը ձեզ որտեղից։ Բայց մեղքերը Երուսաղեմի մեղքեր են, մենք փոխանակ մեր գլուխը, մոխիր ցանենք, մեր ժողովրդի այս խաբեբայությունների սուտ ասանության իրար ֆռացնելու, իրար կեղտ խոստումներ տալու, խաբելու համար զղջանք, ապաշխարենք, լացենք, մենք մեզ գոհ ենք։ Բա դու գիտես, մեր նմանը հեշտ չկա այս աշխարհում։ Պահ, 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 որտեղից ես պորոտախոսությունը, սատանայից է, հեչ, ես քան չկասկացեք։ Շատ ազգեր պետություններ կան, որ մեզնից վատն են, շատ շատ ազգեր պետություններ կա, որ մեզնից լավն են, մարդ ենք էլի։ Բայց մենք պետք է ցանկանանք, որպեսզի այս մեր հավատքը, որ հիմնական բաներին հավատում ենք, սիրով գործադրվի, եւ մենք Աստծո փառաբանող մեր զավակը ուրեմն լինենք։ Ավարտելով խոսքս այս լեզուների բաժանման համար մի բան ուզում եմ ասեմ։ Ոնց որ Բաբելոնի հակառակը կատարվեց հոգեկալեստյան օրը, երբ որ Սուրբ Հոգին իջավ, կտրտված այսպես լեզուների նման կրակի փոցով իջավ մարդկանց վրա, ամենը Սուրբ Հոգիով լցվեցին։ Աստված ուզում է, որ մենք ամեն ցեղից, ամեն լեզվից, ամեն ազգից եղող զավակներս իր Հոգիով լցվենք, որպեսզի մենք այդ հավատքը, որ ունենք հավերժական կյանքի մասին, մեր գործերը դարձան։ Երբ որ մենք հավատում ենք, որ դժոխքը իրական է, մեր կյանքով դա փաստենք։ Երբ որ հավատում ենք, որ գիտենք, որ սատանակը, չգնանք ու իրան անձնատուր լինենք։ Սատանային ասում է, հակառակ մնա ու քեզնից պետք է փախչի։ Չի ասում սատանը այդ գյալաջիարը, ոչ անիծի, ոչ հայհոյի, ոչ էլ խոսա։ Ամենաշատը կարանք ասենք, Տերը քեզ ինչ անի, նզովի։ Ես չէ, ես գոյություն չունեմ։ Է դու ով ես, որ սատանայի դեմ կարանաս մի բան անես։ Բայց ես մի բան ուզում էի ձեզ ասեի։ Այսօր աշխարը Բաբելոնի աշտարակի նման մի հատ տեղ է, բայց Աստված հայտնության գրքի մեջ մի հետաքրքիր կոչ ունի. Ով իմ ժողովուրդս, Բաբելոնի մեջից դուրս եկեք ու զատվեք, առանձնացեք, և ես ձեզ պիտի ընդունեմ։ Դուք իմ սեփական ժողովուրդը պիտի լինեք, դուք ուր գնաք մարդիկ պիտի իմանան, որ դուք իմ փրկված, իմ արյունով կնքված, իմ Սուրբ Հոգիով լցված զավակներդ եք, Փառք Տիրոջը։ Երբ պիտի մենք դուրս գանք ու գնանք Աստծո մոտ? Հիմա, այսօր։ Եթե մենք սխալներ շատ ունենք, մեր կյանքում հավերժությունը փոխել ենք փուչ և դատարկ բաների հետ, դժոխքի ահը մեր սրտից պակասել է, ես սատանային մեր սրտում, մեր գործում տեղ ենք տվել, մենք պիտի շուր գանք Աստծուն, և ինքը Գողգոթայի վրա խաչված մեր Տերը պատրաստ սպասում է, որպեսի մեզ ընդունի։
Տեսեք աստվածային օրենքը։ Մեղավորը սկսում է փախչել աստծուց։ Նա լքվում է, առանձնանում է, ինքն է փախնում աստծուց։ Երկրորդ, աստված ինքը սկսում է հեռանալ մեղավորից։ Եվ այս բանը մենք ասենք սա դժոխքն է։ Երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ամբողջ մարդկության մեր բոլորի մեղքը իր վրա առավ, խաչվեց, Աստված հեռացավ նրանից։ Եվ Հիսուս բարձր ձայնով գոչեց. Աստվածիմ, Աստվածիմ, ինչու ինձ թողեցիր։ Այսօր մենք ապրում ենք մի շրջան, որտեղ Աստվածաշունչ այդ շրջանը անվանում է Լավոդիկեի եկեղեցի։ Երբ որ ընդհանուր եկեղեցին, ընդհանուր համընդհանուր եկեղեցին Աստծո կողմից մերժած է, եւ Աստված ուզում է անհատներին, անկեղծ իրան նվիրված զավակներին ընդունել, եւ Աստված մեզ կոչ է անում, ասում, Բաբելոնից դուրս եկեք, ձեր այդ խառնակ վիճակներից, սրտի մի մասը Աստծուն տված, մի մասը չարին, սրտի մի մասով մեղքին ծառայող, մի մասը արդարության սրբության հետևող, սրտի մի մասը դևերին մոտեցող, թույլ տվող, թույլատու եղող, սրտի մի մասը Աստծուն հավանող այս վիճակից դուրս եկեք, եւ Աստված խոստանում է, ձեր պիտի ընդունեմ։ Հիշում եք ավետարանի մեջ Հիսուսը ինչ էր ասում։ Ես եմ դուռը, ես ձեզ հաստատ ընդունելու եմ, ամեն պահի ընդունելու եմ, Տերը թող մեզ օրհնի իր փառքի համար, ամեն։ Մի աղոթքից առաջ ոտքի կանգնենք։ Ով հենց հիմա, ամեն լսում ես, ով հենց հիմա։